Տիգրանը մերձ Մոսկվայում է աշխատում, ասում է հիմա հաշվառման ռեգիստրացիայի համար նոր կարգ են ներմուծում, ինչն ըստ նրա նոր դժվարություններ կստեղծի։ Դա հավելյալ բարդացնում է կյանքը ու ընդհանրապես այսօր Ռուսաստանում կյանքը շատ է բարդացել։ Ռեգիստրացիայի նոր կարգը կգործի այս տարվա սեպտեմբերի 1-ից Ռուսաստանի մայրաքաղաքում եւ Մոսկվայի մարզում։ 30 օրից ավելի ռուսական այդ տարածքներում մնալու դեպքում անհրաժեշտ կլինի ռեգիստրացիա անել Ամինա կոչվող հավելվածի միջոցով։ Հակառակ դեպքում կարտաքսեն, դեպորտ կանեն։ Այս կարգն ի դեպ գործում է 2025 թվականի սեպտեմբերի 1-ից աշխատելու նպատակով մուտք գործողների համար։ Հիմա 2026-ի սեպտեմբերի 1-ից այն կգործի ոչ միայն աշխատանքի մեկնող օտարերկրացիների, այլև ուսանողների եւ ԵԱՏՄ երկրներում աշխատողների ընտանիքի անդամների համար։ Այսինքն նրանք պետք է միգրացիոն հաշվառման կանգնեն այդ հավելվածի միջոցով իրենց իրական բնակության վայրում պետությանը տեղյակ պահեն, որ եկել են աշխատելու նպատակով եւ ապրում են այդ հասցեում, գեոլոկացիայով հսկելու են եւ եթե պարզվի, որ չեն ապրում այդ հասցեում, ապա կարտաքսեն։ Հավելվածի մասով կասեն, որ այն աշխատում է ինտերնետով ու երբ որ ինտերնետը գնա, ես չգիտեմ ոնց պետքա ցույց տան, ոնց աշխատելու կայքը։ Ասենք եթե ինտերնետը հենց այդ բան թռա, ես ասենք ինչ պետք է անեմ, չգիտեմ։ Կամ ասենք բեսպիլոտնիկի թռիչքի ժամանակ ասեն, որ ինտերնետը էլի անջատում է, ինչ պետք է անենք։ Բարբերաբար թարմացումներ չանելու պարագայում անձը կարող է հայտնվել վերահսկվող անձանց ռեեստրում եւ հետագայում կարող է նաեւ արտաքսվել։ Ոչ միշտ է, որ այն հասցեն, որտեղ նշում է միգրանտը, իրականում քարտեզի վրա ցույց է տալիս, այսինքն անպայման պետք է բացել այդ քարտեզը եւ տեղում նշել այն հասցեն, որտեղ բնակվելու եք։ Աշխատելու նպատակով Ռուսաստան մեկնողներին մասնագետները զգուշացնում են, եթե նրանց բանկային քարտին մուտքագրվի աշխատանքային պայմանագրում նշված աշխատավարձից ավելի մեծ գումար, կամ նրանք խոշոր փոխանցումներ կատարեն այլ երկրներ, այդ թվում Հայաստան, ռուսական մարմինները կարող են պարզաբանում պահանջել այդ գումարների ծագման վերաբերյալ։ Օրինակ պայմանագրով եթե նախատեսված գումարից ավել գումար է փոխանցվում հաշվին, դա էլ պետքա պարտադիր ցույց տրվի, թե մեզ որտեղից այդ հավելյալ եկամուտը։ Օրինակ, երբ որ բրիգադի հետ ենք աշխատում, ինձ օրինակ 2 հոգի գումար է տալիս, որպեսզի փոխանցեմ Հայաստան իրենց ընտանիքներին, դա ինչ քրեացին Այս խստացումներն ըստ մասնագետների ռուսական ուժայինները կապում են անվտանգային խնդիրների հետ, պարզաբանում են, թե պատերազմող երկիր ենք, ուժեղացնում ենք անվտանգությունը, եւ Ամինան, Ռուայդին, մյուս հարթակները անհրաժեշտ են օտարերկրացիների տվյալների հաշվառումը պարզեցնելու, նրանց գտնվելու օրինականությունը ստուգելու եւ անվտանգության ռիսկերը նվազեցնելու համար։ Եկող սեպտեմբերին սպասվող պիլոտային այս ծրագիրը նախատեսում են մինչեւ 2029 թվականը կիրառել Ռուսաստանով մեկ։ Այս տարվա ապրիլի տվյալներով ի դեպ մասնագետների շուրջ 20,000 Հայաստանի քաղաքացու համար սահմանվել է Ռուսաստան մուտքի առնվազն 5 տարվա արգելք։ Սիրան Շմուրադյան, Ժամը լրատվական։